يجب أن يستقيم في الساعات القادمة 20 أكتوبر 2021. Բարև ձեզ, հարգելի ադամտիրներ, հետ միջօրեի ժամը 4-ն է, ֆյուչերենգը սկսենք հայերեն լուրերով հաղորդումը, նախ կփոխանցենք խորակիրները։ Խորհրդարանի նախագահին հյուրընկալությամբ այսօր երեկոյան դեղի գունենա Մուստաբալ Հիզբալլա երկխոսությունը։ Արևանքված բանակայիններուն ընտանիքները գտեսացին Քասիմի և Ռաիի հետ, որ գոչ կուղե փոխանակումի։ ՀԱԲԳ անդամ երկիրները մասնակցին Ռուսիո պաշտպանության կառավարման ազգային կենտրոնի աշխատանքներուն և պատրաստ պետք է ելան կենտրոնականացիո մեջ գանխարգելիչ միջոցառումներ իրականացնելու ընդդեմ իսլամական բեդության խմբավորման գսե Պուտին։ Կանցինք մանրամասնություններուն, Լիբանանյան քետնի վրա առևանգված բանակայիններուն ընտանիքները շարունակեցին այցելություններն ու հանդիպումները լիբանանցի պատասխանատուներուն հետ։ Քերքեի մեջ անոնք դեսակցեցան Մարոնիներու Մարբշարը Պոտրոս Ռաի պատրիարքին հետ։ Վերջինս զորակցություն հայտնեց բանակայիններու ընտանիքներուն և խոսքը ուղղելով բանակայիններուն ասավ. «Շնորհակալ ենք ձեր զոհողություններուն համար, դուք ձեր ամբողջ ծառայության ընթացքին զոհվեցաք և այսօր ալ գուտակ ամենեն մեծ զոհողությունը»։ Բադրիարքին խոսքով այս տղտաձրարը չի գրնար հետացկվիլ և գարելի չէ բանակայինները ցկել իրենց ջագադակրին։ Ան կառավարությունն բահանջեց հավելյալ լրջություն ցուցաբերել և փոխանակումի միջոցով ապահովել բանակայիններուն դունթարցը։ Խոսքը ուղղելով արևանքող խմբավորումներուն Դաեշին և Ջաբհաթլ Նուսրային Ռաի պադրիարքը ասավ. «Բահբանեցեք անվտանգությունը այդ երիտասարդներուն, որոնք պարզապես կգադարեին իրենց բարդականությունը»։ Արևանքված բանակայիններուն ընտանիքները այսօր այցելությունը տվին նաև Հիզբալլայի փոխընդհանուր քարտուղար Շեխ Նաիմ Քասիմին։ Քասիմ զորակցություն հայտնեց ընտանիքներուն և գոչ ուղեց կառավարության գրելու ամբողջական պատասխանատվություն և միջոցներ որոնելու արևանքող կողմերուն հետ հաղորդակցելու համար։ Ան նաև հույս հայտնեց, որ արևանքված բանակայիններուն ազատ արձակման համար աշխատող խողովակները միադեղվին և ազատ արձակվին բանակայինները, որոնք կպաշտպանեին հայրենիքը։ Քասիմ նաև գոչ ուղեց բանակայիններու ընտանիքներուն այս թղթաձրարը հեռու պահելու լրատվամիջոցներ են, որովհետև բանակցությունները պետք է դեղի ունենան բացարձակ գաղտնաբահությամբ հասնելու համար փարվոք լուծումը։ Ընդհանուր ապահովության ընդհանուր դնորեն զորավար Աբբաս Իբրահիմ Բալբեկի ընդհանուր ապահովության կենտրոնադեղի այցելածածին հայտարարեց, թե Այրսելի բարձրունքներուն վրա գտնվող արևանքված բանակայիններուն թղթաձրարը զուտ ազգային հարց է։ «Մենք այս թղթաձրարին հետ չենք վարվիր շրջանային կամ հարանվանական հիմքի վրա»,» ասավ զորավար Իբրահիմ։ Այսօր երեկոյան այն տինեի մեջ կսկսի Մուստաբալ Հոսանքին և Հիզբալլայի միջև երկխոսությունը։ Մուստաբալ Հոսանքի բարձրաստիճան աղբյուրներ հանդիպումը նկատեցին Սարցահալի և Սուննի Շիայի լարվածության մեղմացման միդող երկխոսություն։ Հանդիպումը հյուրընկալող խորհրդարանի նախագահ Նաբիհ Բրի Մուստաբալ Գայանին հայտեց, թե այս երկխոսությունը ավելի քան կարևոր է և նվեր մնելի փանանցիներուն, սակայն առևանքված զինվորականներուն հարցը դագավին գարադավոր է որևէ դոնի հրջվանքը։ Փոփոխություն և բարեկարգում համախմբումի նախագահ երեսփոխան Միշել Աուն այսօր ընդունեց Լիբանանի մոտ Միացյալ Նահանգներու տեսպան Դեյվիդ Հեյլը։ Ըստ լավադեղյակ աղբյուրներու քննարկվեցան ներքին շարք հարցեր և մանավանդ այս երեկոյան սկսելիք երկխոսությունը Մուստաբալ Հոսանքին և Հիզբալլայի միջև, ինչպես նաև ազգային ազատ Հոսանքին և Լիբանանյան ուժերուն միջև նախադեպված երկխոսությունը։ Ամերիկացի տեսպանը թրական նկատեց Լիբանանյան դարբեր կողմերուն միջև գադարվող երկխոսությունը։ Լիբանանյան ուժեր գուսակցության ղեկավար Սամիր Ժաժա Սեուդագան Ալ-Ջազիրա օրաթերթին դրված հարցազրույցի ընթացքին հայտարարեց, թե ինք շատ լուրջ է երեսփոխան զորավար Միշել Աունի հետ երկխոսություն գայացնելու հարցով։ «Ամեն չանք պիտի տապեմ, որպեսի գարենանք հասնել արդյունքիմը»,» ասավ Ժաժա, միաժամանակ նշելով, որ առայժմ գարելի չէ եղած տեսակետներում մոտեցումը ապահովել հանրապետության նախագահության հարցով։ Ժաժայի խոսքով այդ հարցեն զատ կան շարքմթղթաձրարներ, որոնք քննարկումի նյութ են երկու կողմերուն միջև և գարելի է առաջխաղաց կարծանակրել այդ ուղղությամբ։ Առողջապահության և հանրօգուտ նախարարներ Վաել Աբու Ֆաուր և Ղազի Զայթեր այսօր այցելեցին Բեյրութի Ռաֆի Հարիրիի անվան միջազգային օդագայանի բահեստի սառնարաններն ու Պեռնաբահեստանոցները։ Շրջակայութենեն ետ կը Զայթեր գացությունը որագեց ահռելի և նկատել դվա, որ շենքը գարիք ունի նորոգության և բարեկարգումի։ Ան բոլորովին անընդունելի համարեց բահեստանոցներուն մեջ քոյությունը, սննդեղեններու, թեղորայքի և ցգնեղենի, որոնց գործածության ժամանակ արդեն իսկ սպառած
գործած է 4-5 տարի առաջ։ Իսկ նախարար Աբուֆաուր հայտարարեց, թե որքան խորանանք սննդեղենի առողջապահության չափանիշներուն ստուգման թղթադրարին մեջ, այդքան կբացահայտենք, որ մենք կգտնվենք փդածության և անհոգության փլուրիմը վրա։ Աբուֆաուր նաև ընդգծեց, որ պահեստանոցներուն ու շենքը չի համապատասխաներ առողջապահության չափանիշներուն։ Եվ այժմ ծանոցում այն ընդմիջում, որ մեկ Դոնաձարի լուսավորում մայրաքաղաք Երևանի մեջ։ Աշխարհահռչակ թերասան Ջորջ Քլունիի գինը, հայտնի փաստաբան Ձակումով լիբանանցի Ամել Ռեմզի Ալամուդդին, Հայաստանը կներկայացնի մարդու իրավունքներու Եվրոպական դատարանին մեջ։ Այս մասին ասպարեզ թերթին մեջ գրած է Կալիֆոռնիա Կուրիեր թերթի գլխավոր խմբագիր Հարութ Սասունյան։ Ամել Քլունի գաչակցի Ստրասբուրգի մեջ հայ իրավապաններու խումբին հունվար 28-ին կայանալիք Պերինչեք ընդեմզվիցեր 7-ի քննության ընթառաջ։ Հիշեցնենք, որ թուրք ազգայնական դողու Պերինչեք Զվիցեր 7-դարանին գողմ է թադաբարդված էր հայոց ցեղասպանությունը ժխտելու համար, սակայն 2013 թվականին մարդու իրավունքներու Եվրոպական դատարան արդարացուցած էր զայն, նշելով, թե հայոց ցեղասպանության ժխտումը հանցագործություն չէ և թե Զվիցերյան խախտած է Պերինչեքի խոսքի ազատության իրավունքը։ Զվիցերյո կառավարությունը փողակարգած էր վճիռը։ Այսօր Մոսկվայի մեջ Պաշտոնավես կհայտարարվի Հայաստանի հունվար 2-ին Եվրասիական տնտեսական միության լի իրավանդամ դառնալու մասին։ Աշխատանքային այցելությամբ 3 Մոսկվա ժամանած Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան այսօր մասնակցեցավ հավաքական անվտանգության պայմանագրի գազմագերության ՀԲԳ-ի խորհրդի նստաշրջանին և կմասնակցի նաև Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստին, որոնց ժամանակ կդրվի Եվրասիական տնտեսական միության պաշտոնական մեկնարկը։ Այս միությունը կփոխարինե Մաքսային միությունը։ Հայաստանը, հիշեցնենք, Եվրասիական տնտեսական միության անդամակցելու մասին պայմանագիրը ստորագրած էր հոկտեմբեր 10-ին Մինսկի մեջ։ Միության հիմնադիր 3 անդամներն են Ռուսիան, Բելոռուսիան և Ղազախստանը։ Սարգսյան Մոսկվա մեկնելը առաջ դոնական ընդունելություն սարքեց Իվադիվ Հայաստանի կորձարար համայնքին։ Իր ելույթին մեջ նախագահը ըստավ, որ 2014 թվականին եղան առարգայական պատճառներ ունեցող դժվարություններ, որոնք հավանաբար կշարունակվին 2015-ին։ Նախագահին խոսքով դնդեսական դժվարություններ կլան նույնիսկ ամենազարգացած երկիրներուն մեջ, սակայն չափազանց կարևոր է, որ այդ դժվարություններուն և պարտություններ ու բահերուն անմիջապես չսկսինք մեղավորներ փնտրել։ Իսկ եթե իրավիճակը քիչ մը գայունանա, անմիջապես չփորձենք թափնիները մեր ուսերուն քաշել։ Նախագահը անդրադարձավ նաև անցնող դարվան դնդեսական իրողություններուն, ինչպես նաև Հայաստանի դնդեսության հեռանգարին։ Երևանի մեջ 3 գիշեր տեղի ունեցավ Դոնաձարի լուսավորումը քաղաքապետ Դարոն Մարկարյանի և մեծաթիվ քաղաքացիներու մասնակցությամբ։ Այս արարողության հաջորդեց համերգ, լույսերու վառել են առաջ, երեխաները խաղալիքներ գաղեցին ձարին վրա։ Միևնույն ադեն վառեցան նաև լույսերը այն ձարերուն, որոնք զետեղված են մայրաքաղաքի 12 վարչական շրջաններուն մեջ։ Մայրաքաղաքի գլխավոր Դոնաձարը այս տարի ունի 32 մետր բարձրություն։ Կակատի աստղը 8 գույն է, ինչպես նախորդ տարիներուն։ Դոնաձարի զարդարանքի գույները փոխված են այս տարի և քերագշրող է դարվան խորհրդանիշը՝ ոսկե գույնը։ Հանրապետության հրապարակին վրա Դոնաձար տնելու ավանդությունը սկսած է խորհրդային տարիներուն։ Հանրապետության գլխավոր Դոնաձարը 1950 թվականին ուներ փոլորովին այլ դեսք։ Այսօրվան Դոնաձարին հետ փախտադելով Անիգա փոքր էր, բայց ամբողջական մեկ ձար էր ի դարբերություն վերջին տարիներուն, երբ մայր Դոնաձարը կգազմվի դարբեր ճյուղերը։ Շրջանային և միջազգային լուրերով միջազգային տաշինքի օտանավերը 22 օտային հարվածներ ուղղած են Իսլամական պետության Թիրքերու ուղղությամբ Սուրիո և Իրաքի մեջ։ Օտային հարվածներեն 10-ը ուղղված են Իրաքի մեջ ահապեգիչներու Թիրքերուն, մասնավորապես Սինջար ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող քաղաքին, ինչպես նաև Այն ալ-Ասադ, Թալաֆար, Ռամադի, Մուսել և Ֆալուջակ քաղաքներու ուղղությամբ, որոնց հետևանքով ոչնչացած է Իսլամական պետության 6 ստորաբաժանում զենքի արդարացրության կորձարանը, քանի մշինություն և փոխադրամ միջոցներ։ Ռազմական գործողություններ ունաչակցած են Իրաքյան բանակը, ոստիկանությունը և դարբեր ցեղախումբեր։ Ինչ կվերաբերի Սուրիո մեջ իրականացված օտային հարվածներուն, ապա 12 հարվածներ են մի քանին ուղված են թուրք-սուրիական սահմանին գտնվող քրդաբանակ Քոբանի քաղաքի ուղղությամբ։ Բացի այդ, ռմբակոծման ենթարկված Իսլամական պետության Թիրքերը Հալեբի, Հասակեի, Ռակկայի մեջ այսոնց հետևանքով ոչնչացած են դասնյակ ահապեգիչներ իրենց ամբողջական Թիրքերով, ինչպես նաև մեքենաներով։
Աշխարհիս մեջ ներգայիս դիրող բարդ իրադրությունը հավաքական անվտանգության պայմանագրի գազմագերբության երկիրներեն մեր երկիրներ ընդհանուր դարաձաշրջանի անվտանգության ապահովման ահապեկչության, թմրավաճառության, միջսահմանային հանցավորության, բնական եւ արհեստական աղետներու հագաստման համաձայնեցված եւ հավաքական միջոցառումներ կբահանջի ՀԲԳ-ի կակատնաժողովի փացումը կատարելով հայտարարեց ռուսիա նախագահ Վլադիմիր Պուտին։ Անսահ որ ՀԲԳ-ը իսկական հնարավորություններ ունի այդ խնդիրներու լուծմանու համար։ Ըստ Պուտինի քննադատականին, գազմագերբության անդամ պետություններու համագարկումը բարելավված է միջազգային խոշոր հարցակներուն վրա, որպես օրինական նշած է ՄԱԳ-ի եւ ՅԱՀԿ-ի մեջ համատեղ նախաձեռնությունը, ուր փաստաթուղթեր ընդունված էին Սուրյո իրադրության, Գետրոնական Ասիո մեջ միջուկային զենքի զերծ կոդի ձևավորման, պատմության խեղաթյուրման փորձերուն հագազդելու մասին։ Ռուսիա նախագահ Վլադիմիր Պուտին գոչ ուղեց ապա ՀԲԳ-ի անդամ երկիրներուն պատրաստ լալու Գետրոնական Ասիո մեջ գանխարգելիչ միջոցառումներ իրականացնելու ընդդեմ իսլամական պետություն խմբավորման։ Ահապեկչական խմբավորումները կփորձեն իրենց շարժումը տարածել Գետրոնական Ասիո մեջ։ Այս պայմաններուն ի դեպ ՀԲԳ երկիրները պետք է պատրաստեն համարժեք եւ գանխարգելիչ միջոցառումներու ՀԲԳ-ի խորհրդի այսօր գայացած նիստի ընթացքին հայտարարեց ռուսիա նախագահը։ Անոր խոսքով ՀԲԳ-ը ուշադրության Գետրոնին պետք է մնա Աֆղանստանի հետ սերտ համակորձակցության հերանգարը։ Մենք շահակրկրված ենք տեսնել Փարգավաճող, Փարեգեցիկ եւ Չեզոք Աֆղանստան, նկատի ունենալով որ Աֆղանստանի նոր ղեկավարությունը աշխուժորեն աշխարհի երկրին մեջ իրավիճակը գայունեցնելու ուղղությամբ հայտարարած է Պուտին։ Իր գարկին Ռուսիա վարչապետ Դմիտրի Մեդվեդև հայտարարեց, թե Միացյալ Նահանգներու բաժամիջոցները, ինչպես նաև ՆԱՏՕ մուտք գործելու Ուկրաինայի ցանկությունը գահանգեցնեն Մոսկվայի համապատասխան արձականքին։ Այս որոշումները բացասական հետևանքներ կունենան եւ մեր երկիրը ստիպված գլա արձականքել Twitter-ի եւ Facebook-ի իրեջով քրած է Ռուսիա վարչապետը։ Անդրադառնալով Խրիմի հանդեպ ամերիկյան բաժամիջոցներուն, Մեդվեդև քրած է, որ այժմ հարաբերությունները Ամերիկայի հետ գտունավորվին տասնամյակներով։ Նշենք, որ Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամա թեև ստորագրած է Ուկրաինայի աջակցության եւ Ռուսիա նկատմամբ բաժամիջոցներու ընդլայնման օրենքը, այնուհանդերձ հայտարարած է, որ այս պահուն նոր սահմանափակումներու մասին խոսք չկա։ Ոչ բարդացրիչ օրենքը, որ ուղղված է Ռուսիա պաշտպանական եւ ուժանույթային համագարկին դեմ, գնահատես է ռազմական օգնություն ցուցաբերել Ուկրաինայում։ Մեր այսօրվա վերջին նյութը գվերապերի Փարեսիրություն կատարելու հրջվանքին, հատկապես դոնական օրերու ընթացքին։ Բրազիլական շոյերեն մեգուն ընթացքին փոքրիկ դղամը պատմած է Իրամանորյա երազանքին մասին։ Գլխավոր երազանքս Դավիթ Լուիզին դեսնելն է, ան իմ սիրելի ֆուտբոլիստն է, երբ մեծնամ կփապակիմ նմանի լանորը, ասած է դղան, որոնք խոսքեն հետո Բրազիլիո հավաքականի եւ ֆրանսական ֆուտբոլի խումբերեն մեգուն պաշտպանը եկած է եւ քրգած է զայն։ Խումբերու մրցախաղեն, ֆուտբոլային մրցախաղեն հետո Բրազիլ ժամանած ֆուտբոլիստը եւս չի գրծած զսպել իր արցունքները։ Ջոկադորը գրանդ ժոկադոր է։ Սերանա, անկապելիս։ Հա, կադո սոհիս։ Eu vou pegar o meu celular agora para bater um selfie dos dois. Aquela foto bonita, cadê só? Já vou até. Եվ այժմ վերհիշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Խորհրդարանի նախագահին հյուրընկալությամբ այսօր երեկոյան դեղի կունենա Մուստաբալ Հիզբալլահ երկխոսությունը։ Արևանքված բանակայիններուն ընտանիքները կտեսակցին Խասեմի եւ Ռաիի հետ, որ գոչ կուղե փոխանակումի։ ՀԲԳ-ի անդամ երկիրները կմասնակցին Ռուսիա պաշտպանության կառավարման ազգային կենտրոնի աշխատանքներուն եւ պատրաստ պետք է ելան Գետրոնական Ասիո մեջ գանխարգելիչ միջոցառումներ իրականացնելու ընդդեմ իսլամական պետություն խմբավորման գսե Պուտին։ Եվ այսպիսով գավարդենք այսօրվա մեր հայերեն լուրերու հաղորդումը, ցտեսություն։ يجب أن يستقيم في الساعات القادمة 20 أكتوبر 2020.